Որովհետև ինչու է դեռ չստացվեց Սամվել Կարապետյանի հետ դաշինք կազմել, սա առաջին հարց, որովհետև ես որպես վերլուծում ենք, թե ձեր մոտեցումները, թե նրանց մոտեցումները մասնավորապես խաղաղության հետ կապված բավականին իդենտիֆիկացված են, նույնական են, եւ երկրորդ հարցը Արադ Միրզոյանն այսօր հայտարարեց, որ TRIP-ի շինարարության փուլում երրորդ երկրները եւս կներկայացվեն, գուցե հարցը մի քիչ ոչ ասոցիացիոն լինի, այդ դեպքում ձեզ հարցնեմ, ձեր կարծիքով որ երկրները կարող են ներկայացվել, խոսքը մասնավորապես Եվրամիության մասն է, թե գուցե Թուրքիայի Աշարանում նաև թուրքական ընկերությունների շինարարության մեջ բավականին հարուստ փորձը, այս նման սցենարները ինչպես է դինամիկը։ Լավ, Սամվել Կարապետյանի ուժի հետ մենք շատ լուրջ բանակցություններ ենք տարել եւ շատ իրականում մոտ էինք դաշինքի կնքմանը։ Հետո տեղի ունեցավ շրջադարձ։ Հիմա շրջադարձը երևի կապված է, եթե sense ասենք, բացատրենք նրա հետ, որ մենք տարբեր պատկերացումներ ունեինք հաջողության հասնելու ուղիների մասին, որովհետև դուք գիտեք, որ մենք 2 տարի շարունակ զբաղված էինք համախմբան ստեղծման այդ գործընթացով, դրա մասին միշտ ասել ենք, հələ դեռ Սամվել Կարապետյանի ուժը չէր հայտնվել քաղաքական ասպարեզում, մենք զբաղված էինք դրանով, քննարկումներ էինք անում տարբեր քաղաքական ուժերի հետ, որպեսզի ստեղծենք մի հատ բևեռ համախմբում, որը կարող է մարտահրավեր նետել եւ ընկալվի ժողովրդի կողմից որպես գլխավոր այլընտրանք Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Հետո երբ որ իրենք հայտնվեցին, իրենց հայտը բավականին ուժեղ էր եւ հասկանալի դառավ, որ եթե նման բևեռ ստեղծելու բան ունենք, ցանկություն ունենք եւ պլան ունենք, դա պետք է լինի իրանց հետ միասին։ Չէ, գաղափարն էր, որ շատ ծառակշիռ ու ժողովրդի կողմից ընկալող միակ բևեռը ընդունվի։ Հիմա մեր կարծիքով, եթե ստեղծվեր այդ դաշինքը, Հայաստանում տեղի կունենար մի կարևոր էֆեկտ, որը ես կանվանեի անգամ հեղափոխական վերելքի էֆեկտ, որովհետև շատ ուժերի նկատմամբ մարդիկ կարող են ունենալ համակրանք, հակակրանք, մեկը սիրի Սամվել Կարապետյան, մեկը չսիրի մեզ, մեկը մեզ սիրի, մեկը չսիրի եւ այլն, ու շատ մարդիկ կարող է չկողմնորոշվեն, որտեղ ոչ մեկին չեն սիրում, բայց երբ որ քաղաքական ասպարեզում առաջանում է մեծ բևեռ, դա ահազանգ է եւ սիգնալ է, ասենք չկողմնորոշված մարդկանց համար, որ ինչ որ բան կատարվում է երկրում եւ եկեք միանանք այդ նոր առաջացող այդ համախմբմանը։ Հասկանում եք, իսկ դա բերում է, ես այսպես եմ ասում, էլեկտրիզացիայի, հասարակական տրամադրությունների մոբիլիզացիայի, այդ վախի մթնոլորտի վերացմանը եւ բերում է հեղափոխական վերելքի։ Մեր պատկերացումը դա էր։ Մենք համարում ենք, որ դաշինք եթե լինի, մեծ դաշինք եթե լինի, դա կբերի հենց այդ հեղափոխական վերելքին։ Հիմա ըստ երևույթին ինչ որ պահից իրենց հաշվարկները մի քիչ այլ ուղղությամբ գնացին, այսինքն իրենք այլ ստրատեգիայի կողմնակից են։ Չէ, այդ արդեն իրանց պետք է հարցրեք, բայց հաստատ դա մեծ դաշինքի ստեղծման ստրատեգիան չի։ Այսինքն իրենք արդեն այլ հաշվարկներ են տեսել, իրենք երևի այդ բանի այդ հեղափոխական վերելքի այդ էֆեկտի գնահատման մեջ տենց կամ չխորացան կամ ինչ որ պատճառ կար, որ չեն ընդունել եւ ավելի շատ ընտրական տեխնոլոգիաների վրա են փորձում կառուցել իրենց ստրատեգիաները։ Մենք հարգում ենք իրենց որոշումը, մենք իրենց մաղթում ենք հաջողություն, ի վերջո մեծ հաշվով նույն գործն ենք անում, անգամ եթե այդ համատեղ նպատակին հասնելու ստրատեգիաների առումով մեր կարծիքները կարող են չհամընկնել, դա չի փոխում մեր, ինչ ասեմ, ցանկությունը եւ նպատակադրությունը այս երկիրը ազգագործա պատուասից ազատելու համար։ Իրենք էլ են ուզում անեն նույն բանը։ Շատ լավ։ Մեր կարծիքով ավելի արդյունավետ կլիներ։ Չէ, կաշխատենք նոր ստեղծված պայմաններում։
Հա, այդ երկրների տարբեր Դե գիտեք ինչ, դուք հիմա ուզում եք, որ ես փորձեմ գուշակել, թե Արարատ Միրզոյանը ինչ նկատի ունի։ Մենք ես կարող ասեմ մեր կոնցեպցիան որն է։ Իսկապես այն վիճակով ոնց որ BRICS TRIP-ը հիմա կա, դա շատ միակողմանի կոնցեպցիա է։ Դա իրականում քաղաքական պրոյեկտ է, որի նպատակն է կապել Միացյալ Նահանգներին բանի այդ Միջին Ասիայի շուկաների հետ, արևմուտքին կապել Միջին Ասիայի շուկաների հետ, ստեղծել այդ թուրքական առանցքը, մեկուսացնել Իրանին եւ Ռուսաստանին հարավային Կովկասից, այսինքն հասկանալի աշխարհաքաղաքական պրոյեկտ է։ Բայց մենք համարում ենք, որ այդ եթե պրոյեկտի հիմքում դրվում է միակողմանությունը, դա դարձում է իրան շատ խոցելի եւ այս ամերիկա-իսրայելական պատերազմը Իրանի դեմ դրա ամենավառ ապացույցը պետք է լինի։ Արդեն հասկանալի է, որ Միացյալ Նահանգների դիրքերը բավականին սասանվել են Միջին Արևելքում։ Արդեն հասկանալի է, որ ասենք գիտեք շատ ավելի ուժեղ երաշխավորական պարտավորություններով Միացյալ Նահանգները չկարողացան այդ երաշխավորի դերը կատարել ոչ Սաուդյան Արաբիայի համար, ոչ Էմիրատների, ոչ Քաթարի, ոչ Բահրեյնի, ոչ Քուվեյթի, Իրաքում էլ իրենց բազաները ոչնչացվեցին։ Այսինքն հասկանալի է, որ սա շատ փխրուն բան է։ Այստեղ էդ էլ չկար, այստեղ էլի կար ինչ-որ անվտանգության կոմպոնենտ, բայց ոչ երաշխիքը կար, ոչ ռազմական բազայի տեղադրում կար, այսինքն չկար անվտանգության երաշխավոր դառնալու բան, տենց լիարժեք ֆունկցիա։ Այնտեղ որտեղ կար, նույնպես չաշխատեց։ Բայց հիմա ստեղ ոնց է աշխատելու։ Ու ակնհայտ է, որ Իրանը արդեն լրիվ նոր դիրքերից է խոսալու եւ ամեն ինչ անելու է, որ թույլ չտա միակողմանի պրոյեկտի իրականացմանը։ Դա ակնհայտ է։ Բայց մենք զուսացում ենք դրա մասին։ Հիշում եք, որ ասում էին, դե տեսեք, բանը կա, TRIP-ը կա, բայց ոչ Ռուսաստանը, ոչ Իրանը դեմ չեն խոսում։ Չեն բանանում, հակառակվում դրան, դե այնպես որ ոչ մի վտանգ չկա։ Դա իշխանություններն էին ասում։ Հենց նույն ձեր ասած Միրզոյանը։ Իսկ մենք զգուշացնում ենք։ Մենք ասում ենք այդպես չի, սա շատ միակողմանի է։ Այսօր կարողա չեն խոսում, վաղը պատե առիթին իրանք իրենց հակառակվելը ցույց կտան։ Եվ ինչ։ Հիմա ցույց են տալիս։ Եվ Ռուսաստանը եւ Իրանը հիմա շատ կոշտ են խոսում այս TRIP-ի նկատմամբ։ Որն է եզրակացությունը։ Եզրակացությունը հետևյալն է։ Պետք է լուծում, որը չլինի միակողմանի։ Եվ դա հենց մեր ասած պրոյեկտն է։ Մենք համարում ենք, որ այդ պրոյեկտին պետք է այո գտնել բոլոր աշխարհաքաղաքական խաղացողների, գերտերությունների մասնակցությունը։ Այդ պրոյեկտներին պետք է մասնակցի Ռուսաստանը, պետք է մասնակցի Չինաստանը, Հնդկաստանը, Իրանը։ Ինչու՞ չէ, թող ներգրավեն դրա մեջ Ադրբեջանը, Թուրքիան, Ամերիկան, Եվրոպական միությունը։ Մեր մոդելը դա է։ Իդեպ կներեք, խոսքը գնում է մեր տարածքի մասին, մեր սուվերեն տարածքի մասին։ Մենք ասում ենք, մեր սուվերեն տարածքում մենք պատրաստ ենք ստեղծել բոլորի շահերը ապահովող տրանսպորտային մոդել։ Եկեք անենք դա։ Այս միակողմանի մոդելը արդեն ապացուցել չէ, որ բան չի, աշխատող չի։